Քաղցկեղ ունեցող հայ երեխաների երազանքը տիեզերք կհասնի։ Մարտիրոս Սարյանի տուն թանգարանի ու Ռուսաստանի տիեզերքի թանգարանի համատեղ ցուցահանդեսում հավաքված փողը փոքրիկների բուժման համար արնաբանական կենտրոն կուղարկեն։ Երեխաները իրենց երազանքները, իրենց մտքերը նկարում են հատուկ կտավների վրա, որոնցից կարվում է տիեզերագնացի հագուստ եւ այն տանում են տիեզերք։ Ամեն անգամ այդ հագուստը սկաֆանդրը մի անուն է ունենում։ Այս անգամ երազող անունը կտանք։ Կես տարի առաջ են հանդիպել հայկական գույների վարպետ Մարտիրոս Սարյանն ու ռուս տիեզերագնաց Ալեքսեյ Լեոնովը։ Տիեզերքը տեսած մարդը հիացել է Սարյանի այս կտավով։ Հենց պատմական հանդիպումն է ոգեշնչել Սարյանի թոռնուհիներին, որ նման ցուցադրություն կազմակերպեն, հատկապես որ մոտ 1 ամիս առաջ է մահացել Լեոնովը։ Սարյանին շատ հաճախ հյուր են եկել տիեզերագնացները, նրանք դիտել են իր աշխատանքները, մասնավորապես Ալեքսեյ Լեոնովը, եւ տեսնելով իր գործերը նա ասել է. Ինչպես եք դուք պատկերել սա, որովհետև երկիրը այսպես երևում է միայն տիեզերքից։ Եվ Սարյանը իհարկե կատակով ասել է, ուրեմն ես այնտեղ ձեզանից առաջ եմ եղել։ Պապի գործը Սարյանի թոռնուհին է շարունակել ու Ռուսաստանի տիեզերքի թանգարանի կտավները 2 ամսով բերել Հայաստան։ Այս հանդիպումը սպասված էր։ Եվ ես ուրախ եմ, որ բացումը մենք անում ենք Սարյան տուն թանգարանում, մի նկարչի, որը իսկապես իր ամբողջ էությամբ կապված է տիեզերքի հետ։ Աննա Հովանեսյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։